խաղալու, ամրանդապիս պաշտպանվելու և պարզապես ազատ ժամանակը քաղաքային հաճելի միջավայրում անցկացնելու հնարավորություն մինչ վերջերս մասիսիները չունեին։ Ֆրանկոֆոնիայի զբոսայգու և ընտանեկան մարզահամալիրի պաշտոնական բացմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու այլ պաշտոնյաներ են մասնակցում։ Քաղաքների զարգացման համար նման ծրագրերը էական նշանակություն ունեն։ Վարչապետին և մյուս հյուրերին կատարված աշխատանքները ներկայացնելուց զատ նաև ապագա ծրագրերի մասին են պատմում, տարիներ անց մասիս քաղաքը կունենա իր Թումո կենտրոնը։ Իսկ համալիր ծրագիրը կյանքի է կոչել Ադիբեկյան ընտանիքը։ Բնիկ մասիսցիներ են, սակայն մի քանի տասնամյակ է երկրից դուրս են ապրում Մոսկվայում, այնուհետև Փարիզում, բայց ասում են, երբեք կապը չեն կորցնում հայրենի բնակավայրի հետ։ Մենք չենք մոռանում, որ մենք հայ ենք ու մենք Հայաստանից ենք։ Ինչքան կարողանում ենք, փորձում ենք հայրենը չմոռանանք ու մեր երեխեքներ են խոսում հայրեն։ Ու մենք շատ շուտ գալիս ենք Հայաստան, ամառը, ձմեռը ու շատ ժամանակ անցկացում ենք ընտանիքի հետ, մեր համար դա շատ կարևոր է։ Ընտանիքը 4 տարի առաջ նաև ստեղծել է Մասիսի զարգացման հիմնադրամը, որը կրթական, սոցիալական և մշակութային տարաբնույթ ծրագրեր է իրականացնում։ Ամեն ինչը ձրի է, բացի կաֆեից, ու երեխեքը իսկականից դպրոցից հետո գալիս են ու ստեղ խաղում են։ Մենք օրը մոտավորապես 3-500 հատ երեխա ունենք, որ գալիս են, խաղում են, անցկացում են ժամանակ։ Ինչն ես ամենաշատը հավանում այստեղ։ Ճոճորվելը։ Դա էս ջուրը։ Ջուրը այդքան չեմ մտնում, առաջ անգամ եմ մտնում, բայց լավ է։ Ծրագրի շահառուները նույնն է, թե Մասիսի բնակիչները իրենց քաղաքում տեղի ունեցած փոփոխությունից շատ գոհ են։ Մենք էլ զարմացանք, որ սենց միջավայր կա երեխեքի համար հանգստանալու, թեկուզ ծնողների, թեկուզ մեծերի համար, որ պետք է իրիկունել էինք ստեղ, էլի շատ հով, զով։ Շատ լավ անցկացին օրը։ Պատանիներն ու երիտասարդներն էլ ասում են, դեռ տարիներ առաջ անգամ ֆիլմ կամ ներկայացում դիտելու համար ընկերներով Երևան էին գնում։ Հիմա ունեն երիտասարդական կենտրոն, որտեղ կարող են երաժշտությամբ զբաղվել, ֆիլմեր դիտել, ֆրանսերեն սովորել։ Առաջ ոչ մի երիտասարդական կազմակերպություն, այնտեղ ցեղ չկար, որ կարողանանք մեր քաղաքի զարգացմանը նպաստել։ Իսկ հիմա, երբ որ կա մեր երիտասարդական կենտրոնը, ցանկացած առումով, ցանկացած բնակավարում կարողանում ենք զարգացնել մեր քաղաքը։ ԱՖՈ ընկերությունը և Մասի երիտասարդական հիմնադրամը մեզ մեծ օգնություն ցույց տվեց այդ առումով, մեր բոլոր մտքերը մենք կարողացանք ռեալիզացնել։ Երիտասարդներն ուրախ են ոչ միայն իրենց, այլև ավելի փոքրերի և մեծահասակների համար, նրանք էլ վերջապես իրենց հանգստի գոտին ունեցան։ Ու այս բուլվարը, դուք չեք պատկերացնի, ընտանեկան ինչ ջեր մտնոլորտ է ստեղծում։ Մարդիկ դուրս են գալիս են երեկոները այստեղ նստում են իրենց ընտանիքի հետ ու այն ժպիտները, որտեղ տեսնում ենք, ինձ թվում է մենակ դրա համար արժե սպորտ կոմպլեքսը հաստատ բաց է։ Անի Ռափյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։